נזכרים ודיברתך נחוסת צו ורצב כאן כנו פייטור וניץ וירידר צו וברבצב ג'געתים גרבצולים דוצ'ס פרוכי בידיאנס נס קוצ'ם פי הזר פורצם כותרפה Im Hekja Anava Je razum, jeszcze mu zum Im parte zum, ko anu no Patrze marte տեսա հասկացա որ դեմքը ծանոթ է հիմա իհարկե ավելի փոխված ես բայց շատ եմ երազել որ քեզ տեսնեմ ու ասեմ պապ հայ մոտ ամեն ինչ կարքին աման էին դուր չի ուզում խոսի նեղացած է լացումը Հա ոչ ինչ կարևոր է որ ապահովա։ Խնդրում եմ էլի զգուշ եղեք, որ ես էլ էստեղ հանգիստ լինեմ։ Անի ջան, մի րոպե։ Քես եկել։ Ես չեմ ուզում քեզ տանեմ, գնա։ Ինչո՞ւ։ Ոչ մի բան։ Վստահ ես։ Հա, վստահ եմ, ոչ մի բան չկա։ Աննա ջան, բալես։ Ուզում եմ գյուղ վերադառնանք։ Ինչ։ Ասում եմ, գնանք գյուղ։ Մամ, ինչ է եղել։ Ոչ մի բան էլ չի եղել, Աննա ջան, ինչ պետք է լինի։ Ոնց մամ, ոչ մի բան չի եղել ու դու ուզում ես, որ մենք գյուղ վերադառնանք։ Պենց չի լինում, մամ։ Դու չես ուզում։ Մամ, գիտես, որ ուզում եմ։ Շատ եմ ուզում, հարցը դրանում չի։ Ուղղակի դու այն ժամանակ լրիվ ուրիշ բան էիր ասում, իսկ հիմա ուրիշ բան ես ասում։ Գիտեմ։ Բայց բալես առաջ ես աշխատում էի, հիմա չեմ աշխատում, չեմ էլ աշխատելու։ Դրա համար մտածեցի, որ ավելի լավ կլինի գյուղ վերադառնանք։ Աննա բալես, մամ, հարցը այն չի, ես ուզում եմ թե չէ։ Ես շատ եմ ուզում գյուղ գնանք։ Ուղղակի դու էիր ասում, որ ախր դու ինքդ ասում էիր, որ այդ կինը շողքի պես է տանը քայլում, ու նույնիսկ եթե ինչ-որ բան թանկարժեք, ինչ-որ իր էլ ընկնի կոտրվի, ինքը ոչ մի բան չի անի։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչ է կատարվել երեկ, մամ։ Երեկ ոչ մի բան։ Ոչ մի բան չի եղել, Աննա։ Մամ, բան չեմ հասկանում։ Ու հետո դու ինքդ էիր ասում, որ քաղաքում ես մեծ ապագա կունենամ, որ ինձ սովորել է պետք։ Լավ։ Կգնանք, մամ։ Կգնանք գյուղ։ Ես մենակ ուրախ կլինեմ։ Չմտածես, որ ինձ ես քաղաքը սկսել է դուր գալ։ Ուղղակի ես, ուղղակի ինձ ես ընկերությունը
Արդեն շատ կարևոր է ինձ համար, հասկանում ես? Լավ. Արի խոսակցությունը փակենք, լավ? Սովոր չես? Չէ. Հիմա բրինց կբերեմ կուտենք, գալիս։ Ես բալես ամեն ինչ լավ կլինի, կգնանք մեր գյուղ։ Կարոտել ենք գյուղը, բաղուշ չենք գնացել։ Կգնանք գերեզմանն է բալես։ Շլավ կլինի աննա, աննա ինչ շլավ կլինի պանաց, այ, կլուկ սպտտվումա։ Թեքվի պանաց, թեքվի աննա ճան, մի տխի պանաց։ Գրմը մի պսենյակ, պապան որ ժամին էլ, որ գա խնդրում եմ, ասես անպայման ինձ տեսնի, լավ։ Այվ ավտատ կասեմ անպայման, բայց չի մորանաս հանում։ Չէ, չէ կասեմ։ Սպասում եմ, հա։ Ավտատ։ Չի մորանաս, Նարեկ, կսպասեմ, որ ժամն էլ գա, հա։ Բալես սոված չես։ Չէ, մամ։ Նարեկ, լարս նստի։ Ինչ հայեղ է, մամ։ Նարեկ, չգիտես տատիկը ինչի է պապային սպասում, ինչ հայեղը։ Չէ, մամ։ Դյուր կբերես ինձ։ Լավ չես, մամ։ Հեսա բերեմ։ Ուղղակի ուզում էի քեզ տեսնեի։ Տեսար, դե հիմա գնա, հա։ Դուր լավ ես։ Լավ եմ, կգնաս? Ոնց ես գեղեցկացել, սիրունացել։ Աստոց, չանեմ, որ գնաս։ Անի ինչ է կատարվում ով այս կինը։ Ես քեզ վաղ ամեն ինչ կբացատրեմ, լավ, հիմա գնա։ Ոնց գնամ, եթե դու էստեղ։ Դե, չէ, ես արդեն գնում եմ, գնացի հաջողություն։ Մամ, ինչի չես ուտում։ Կուտեմ, Աննա ջան։ Բասեցիր սովածս ու չես ուտում։ Կուտեմ, բա դու ինչի չես ուտում։ Գեր։ Չեմ ուզում։ Ուզում եմ քնեմ, մամ։ Հոգնել ես, բալես, որ ուզում ես այսքան շուտ քնես։ Չէ, մամ, չեմ հոգնել։ Լավ, այսօր նոր ծրագրով էի պարապում, շատ աշխատեցինք, բայց չեմ հոգնում, հաճիքով եմ անում։ Դե լավ, բալես, դու վերկաց պարկի, ես կհավաքեմ այստեղ, վերկաց։ Մամ, բա պարոն գնունուն երբ ես ասելու, որ էլ չես գնալու իրանց տուն։ Վաղը կխոսեմ, վաղը անպայման կասեմ, բալեսը։